Ըստ ձեզ, Նիկոլ Փաշինյանն իրավունք ունի ամենայն հայոց կաթողիկոսին հեռացնել, թե ոչ։ Ոչ, իհարկե ոչ, 100% ոչ։ Հիմա ոչ մեկ էլ իրավունք չունի, ոչ մեկ։ Էն իրավունք չունի ապրելու вообще։ Ամեն ինչ իրավունք ունի։ Իր ամեն ինչ էլ իրավունք ունի անելու։ Այո, այո, որտեւ սա առաջի դեպքը չի, հենց իր նշանակվելուց բան այդ լուրերը հա գնում են եւ ընդհանրապես նա հարգանքի բան չի, երբեք չի առաջացրել։ Այո։ Ոայ, չգիտեմ ես, ընկերուհի ջան։ Ես չեմ ուզում իրա մասին ընդհանրապես խոսել։ Իմ կարծիքով չէ։ Փաշինյանը չի հեռացնում կաթողիկոսին։ Նա ուղղակի այդ հարցը բարձրացրեց, բերեց ընդհանուր տարածք բերեց, մնացածը ժողովուրդը պետք է որոշի, հավատացյալները։ Պարզ չի, որ չունի, իհարկե չունի։ Իրան ա պետք է հեռացնել, Փաշինյանին։ Ոչ, ոչ։ Դե եկեղեցին միշտ անկախ ա եղել, պետությունը չի խառնվել եկեղեցու գործերին, դրա համար ըստ իս տենց պետք ա լինի։ Իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը չի, որ հեռացնում ա։ Այսինքն այդ մի հոգու որոշում չի։ Երևի, եթե ճիշտ են համարում, պիտի այդպես անեն։ Խնդրում եմ ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի անունը իմ մոտ մի տվեք, էլի։ Ես թե իրա ձայնից, թե իրա խոսալուց խախտվում եմ։ Նա մեր երկրի ղեկավար չի կարա լինի։ Առավել ևս կպնի եկեղեցուն։ Նա այդ իրավունքը չունի։ Մի մարդ, որ սրբություն ունենա, եկեղեցուն չի կպնի։